Ընկերներ ջան, բիզնես միջավայրը չի զարգանում միայն գրասենյակներում ու Zoom-երի մեջ։ Ճիշտ մարդիկ, ճիշտ գիտելիքներն ու ճիշտ պատմությունները սովորաբար ծնվում են դասընթացների, քննարկումների, networking-ի ժամանակ։ Այս շաբաթը հենց այդ հնարավորությունների մասին է՝ սովորել, կապեր հաստատել ու աճել։ Գնացինք։ Դեկտեմբերի 10, ժամը 18-ից 21, Բիզնեսի անատոմիա գրքի շնորհանդես։ 10 տարի առաջ Վահրամ Միրաքյանի «Չոր մարքեթինգ» գիրքը դարձավ հայալեզու բիզնես գրականության առաջին մեծ հաջողություններից։ Հիմա նոր դարաշրջան, լայն հանրությանն է ներկայացվում «Բիզնեսի անատոմիան» գիրքը։ Միջոցառման ընթացքում կլսենք գրքի ստեղծման պատմությունը հեղինակից, կմասնակցենք պանելային քննարկումների, կստանանք հարմար միջավայր networking-ի համար և կկարողանանք գիրքը ձեռք բերել 5000 դրամով 6900 դրամի փոխարեն։ Մուտքը ազատ է, բայց պարտադիր գրանցմամբ։ Վայրը՝ Կինոյի տուն, Վարդանանց 18/2։ Մանրամասները կնայեք հղումներում, որոնք կտեղադրեմ YouTube-յան ալիքի մեկնաբանություն բաժնում։ Գրանցվեք մեր YouTube ալիքին, հավանեք, բաց մի թողեք հետաքրքիր բիզնես միջոցառումները։ Ի դեպ, այս շաբաթ տեղի ունեցավ մեր նոր բիզնես unboxing-ի պրեմիերան, այս անգամ Շկաֆ կահույքի գործարանում, որտեղ որակը, վստահությունը և տեսականին համադրվում են հայկականության ու նուրբ հումորի հետ։ Գլխավոր դերերում ես և Հայրոն։ Անպայման նայեք, վայելեք, գնահատեք։ Այն եթեր է հեռարձակվում նաև AB News TV ալիքով։ Դեկտեմբերի 12, 13, 15, 16, ժամը 19։ ADS Manager խորացված դասընթաց սկսնակների համար։ 4 դաս, 100% պրակտիկա։ Դասը կվարի մարքեթինգի ոլորտում 6 տարվա փորձ ունեցող Մարիետա Հարությունյանը։ Սովորեք բիզնես էջերի ճիշտ կառուցում, Facebook, Instagram, Meta Business Suite և ADS Manager-ի ֆունկցիոնալը, գովազդային արշավներ, տեսակներ և ամեն ինչ կապված Facebook-ի, Instagram-ի վարելու հետ։ Ավարտին կտրամադրվի սերտիֆիկատ։ Դասընթացի արժեքը 39900 դրամ, վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Դեկտեմբերի 12-ից 14, ժամը 11-ից 16, Arm Prod Expo 2025, 23-րդ մասնագիտացված ցուցահանդես։ Մուտքն ազատ է, վայրը մարզահամերգային համալիր։ Եվ շաբաթվա տեխնոլոգիական լուրը։ YouTube-ը կարող է դառնալ լիարժեք մեսենջեր։ YouTube-ը փորձարկում է նոր գործառույթ, որն օգտատերերին թույլ է տալիս տեսանյութեր փոխանակել, մեկնաբանել ու քննարկել հենց հավելվածի ներսում, առանց WhatsApp, Instagram կամ այլ հարթակ տեղափոխվելու։ Առայժմ այն հասանելի է միայն 18+ օգտատերերի համար Լեհաստանում և Իռլանդիայում՝ ավտոմատ մոդերացիայով։ Եթե թեստը հաջող անցնի, YouTube-ը կարող է դառնալ լիարժեք հաղորդակցման հարթակ, մրցելով TikTok-ի, Instagram-ի մեսենջերային ֆունկցիաների հետ։ Հիմա խոսեմ։ Այս շաբաթվա համար էլ այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։ Ուժեղ եղեք։